Ադրբեջանը երբևիցե էլ պայմանագիր չէր ստորագրի, որովհետև այն ինչ ինքը կարող է ստանալ առանց ստորագրության, ինչ լրացուցիչ պայմանագրով հա ստանալ։ Մեկ, երկրորդ, ուշադրություն դարձրեք, որ պայմանագիրը դարձավ համաձայնագիր։ Պայմանագիրը ինքը իրավական փաստաթուղթ է, որտեղ կողմերից որից է մեկը, եթե պայմանագրի դրույթ է խախտում, չի կատարում, ապա միջազգային տարբեր կոնվենցիաներով այդ երկիրը որոշակի պատասխանության ներքո է հայտնվում։ Համաձայնագրում, եթե համաձայնագրի ստորագրող կողմերից մեկը դուրս է գալիս, նման պարտավորություն միջազգային իրավական ակտերը չունենում։ Եվ պատահական չի, չէ, որ պայմանագիրը դարձավ համաձայնագիր։ Իսկ Ադրբեջանը ընդհանրապես որևէ պարտավորություն չի վերցնում։ Եվ եթե դրան էլ ավելացնենք, որ 17 կետին հիմա եւս 2 կետ է ավելացել, բայց ես կարծում եմ այլ կետերի վերաբերյալ կամ այլ պահանջների վերաբերյալ Ալիևը եւ իր քաղաքական թիմը պարբերաբար բարձրաձայնել են եւ հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչը եւ արտաքին գործերի նախարարը։